Բարև սիրելի դպրոցականներ, սիրելի ծնողներ, ես մի փոքր ուշացել եմ, բայց այսօր կտեղադրեմ մի անգամից երկու դաս և թույլ չեմ տա, որ ետ ընկնեք դպրոցական ծրագրից։ Շարունակում ենք 4 դասարանի դասագրքով, դաս 1-ի Բ, Again about your house, կրկին ձեր տան մասին։ Ինչպես տեսնում եք, մենք դեռ շարունակում ենք կրկնել 3-րդ դասարանում անցած նյութերը։ Look at the pictures and remember the words. Նայեք նկարներին և հիշեք բառերը. Roof, տանիք, wall, պատ, door, դուռ, window, պատուհան, ceiling, լուսամփոփ, floor, հատակ, փոքրիկ բանաստեղծություն. This is the little house. Սա փոքրիկ տնակ է. We live in, I and you. Մենք ապրում ենք այնտեղ ես և դու. My dear mommy, daddy, and baby live there too. Իմ սիրելի մայրիկը, հայրիկը և երեխաները նույնպես ապրում են այնտեղ. Remember, հիշենք. In the house we have, տանը մենք ունենք. Առանձնացված է առանձին սենյակներով. In the bedroom, ննջասենյակում. A wardrobe, պահարան կամ զգեստապահարան, a bed, մահճակալ, a bookcase, գրապահարան, a mirror, հայելի, in the dining room, ճաշասենյակում, a table, սեղան, a chair, աթոռ, a cupboard, ափսեների համար նախատեսված պահարան, a clock, ժամացույց, in the living room, հյուրասենյակում, an armchair, բազկաթոռ, a sofa, բազմոց, a TV set, հեռուստացույց, a piano, դաշնամուր։ Բարժություն, speak about your house, use the words above and tell your friends what you have in your rooms. Խոսեք ձեր տան մասին, օգտագործեք վերևում տրված բառերը և պատմեք ձեր ընկերներին, թե ինչ ունեք տանը ձեր սենյակներում։ Ձեր տան մասին պատմելու համար պետք է օգտագործեք հետևյալ նախադասությունը, որ մենք քիչ առաջ սովորեցինք. In the house, we have, նախ կարող ենք թվարկել սենյակները. Bedroom, dining room, living room, kitchen, այնուհետև կարող ենք ըստ սենյակների նկարագրել, թե ինչ ունենք տանը. In the bedroom, we have, և թվարկել պարզապես այն ամենը, ինչ տեսնում ենք նկարների վրա. A bed, a bookcase, a mirror. Եթե կան առարկաներ, որոնք չունեք, կարող եք չթվարկել, իսկ եթե կան առարկաներ, որոնք ունեք և ցանկանում եք ավելացնել, կարող եք ավելացնել։ Բարժություն 6. Complete the dialogue word in pairs. Լրացրեք երկխոսությունը, աշխատեք զույգերով. Hello, Bob. Hello, Anne. Bob, tell me about your house. Is it large? Bob, պատմիր ինձ քո տան մասին. Այն ընդարձակ է? Yes, it is. Այո, ընդարձակ է. No, it isn't. Ոչ, ընդարձակ չէ. Բնականաբար պատմողը խոսելու է այն տան մասին, որտեղ ինքը ապրում է. What rooms do you have? Ինչ սենյակներ ունեք? We have a dining room. Մենք ունենք ճաշասենյակ. Կարող եք ավելացնել ըստ ձեր տան եղած սենյակների. Բառերը ձեզ արդեն ծանոթ են, մենք ունենք տեքստում։ Նկարների տեսքով. What do you have in your bedroom? Ինչ դուք ունեք ձեր ննջասենյակում? Եթե հիշում եք նախորդ վարժության մեջ, մենք նման օրինակ բան արդեն արել ենք։ Պարզապես սկզբում ասում ենք in our bedroom, մեր ննջասենյակում, we have, մենք ունենք, և ավելացնում ենք այն ամենը, ինչ ունենք։ We have, թվարկում եք։ What do you have in your dining room? Ինչ ունեք դուք ձեր ճաշասենյակում? We have, մենք ունենք, կրկին թվարկում ենք ճաշասենյակի առարկաները և իրերը։ What do you have in your living room? Ինչ ունեք դուք ձեր հյուրասենյակում? We have, մենք ունենք, դարձյալ թվարկում ենք այն ամենը, ինչ ունենք մեր հյուրասենյակում։ Mind, in the house we have. Հիշեցում, տանը մենք ունենք, a carpet on the floor, կարպետ կամ գորգ հատակի վրա,
Curtains on the windows. Վարագույրներ պատուհաններին. Վարժություն 7. Ask and answer questions about all rooms according to the model. Work in pairs. Հարցրեք եւ պատասխանեք հարցերին ձեր սենյակների մասին համապատասխանեցնելով մոդելին. Աշխատեք զույգերով. Is there a living room in your house? Ձեր տանը հյուրասենյակ կա? Yes, there is. Այո, կա. No, there isn't. Ոչ, չկա. Պատասխանը ընտրում եք դուք, համապատասխանեցնելով ձեր տան սենյակներին. Is there a sofa in your living room? Ձեր հյուրասենյակում բազմոց կա? Yes, there is. Այո, այնտեղ կա. No, there isn't. Ոչ, այնտեղ չկա. Are there armchairs in your living room? Ձեր հյուրասենյակում բազկաթոռներ կան? Yes, there are. Այո, այնտեղ կան. Կամ կարող ենք պատասխանել այսպես. Yes, there are two armchairs, dear. Այո, այնտեղ ունենք երկու բազկաթոռ. Կամ կարող ենք ասել no, there aren't. Ոչ, չունենք. Հարցերը կարող եք շարունակել ըստ սենյակների եւ ըստ առարկաների։ Բառերը վերցնում ենք դարձյալ նույն նկարներից։